Աննա Հակոբյանը հարցադրում է անում, թե որտեղ էր Արթուր Ավանեսյանը, նույն ինքը լեգենդար հետախույզ Կանդազը պատերազմի ժամանակ։ Թույլ եւ վախկոտ ղեկավարի պահվածք է, Փաշինյան։ Ամոթ արեք։ Դուք դեռ մի հատ իրավունք պիտի ունենաք Արթուր Ավանեսյանի անունը տալու, հետո միայն հարցադրումներ անելու։ Արթուր Ավանեսյանը իր ամբողջ կյանքն է նվիրել հայոց բանակին։ Հարցրեք նրա բոլոր զինվորներից, հարցրեք նրա զինակից ընկերներից։ Մենք պատասխանելու չունենք, միայն կասեմ, որ ձեր բերած թույլ եւ ժամանակավոր խաղաղությունը շուտով անցնելու է եւ լինելու է ուժեղ եւ մնայուն խաղաղություն Սամվել Կարապետյանի եւ Արթուր Ավանեսյանի հետ։